Վաղը հրաժեշտ ենք տալու 2012 թվականին. Այս տարի նույնպես ամեն կիրակի առաջին լրատվականից անմիջապես հետո ձեզ հետ ենք, սիրելի հեռուստադիտողներ. Ճիշտն ասած, երբ 3 տարի առաջ նոր ենք սկսում այս հաղորդաշարը, մտավախություն ունեինք, թե օրերից մի օր կհոգնեք մեզանից եւ այլևս չեք դիտի. Բայց համարձակվենք ասել, որ մեր մտահոգությունն ավելորդ դուրս եկավ. Հայ երգն այնքան լավն է, այնքան հարուստ է, որ չի օգնեցնում. Վաղը իհարկե նույնպես հանդիպելու ենք ամանորի մեծ տոնական շքեղ համերգով, իսկ այսօր եկեք նախատոնական տրամադրությամբ թերթենք երգ-երգոց 2012-ի սիրված էջերը. Եթե հիշում եք, այս տարվա հաղորդումներից մեկում հնչեցրինք միայն ուրախ և չարաճճի երգեր. Վերհիշենք այդ երգերից մեկը, երբ Արտում լիքը կակաչ էր, խաղում էր քամին և բացում կապուտաչի աղջկա ծոցը. Հիշեցիք տղամարդիկ ֆիլմը. Քամին Զաննա երգում է Սարոն. Սեպտեմբերի 21 Անկախության օրվան նվիրված հաղորդման ընթացքում մի շարք երգերի կատարումներ նվիրեցինք մեր երկրի ամդորը հսկող մեր քաջ, մեր անպարտելի բանակին։ Հայոց սահմանների դիրքերում արթուն կանգնած մեր զինվորներին երգում է Քրիստինե Պեպելյանը։ Oh, yeah.
մեզ հյուրուն կալվեց նաև ֆրանսահայ սիրված երգչուհի Ռոզի Արմենը։ Հնչեցինք նրա խոսքը։ Երգը մանկուց է իմ մեջ եւ առանց դրա ես չեմ կարող ապրել։ Երգել եմ եւ երգելու եմ շարունակ։ Երբ զգում ես, որ ժողովուրդը քո կարիքն ունի, որ ժողովուրդը սիրում է քեզ, ծափերով է ողջունում քեզ, դու պարտավոր ես գոհացնել նրան։ Երգում են Գայանե Հովանիսյանը, Սուզան Մարկարյանը, Էմմա Պետրոսյանը եւ Աննա Խաչատրյանը։ Անկախության օրվան նվիրված համերգում բոլորի շուրթերին Հայաստան բառն էր։ Այդ օրը Հայաստանով էր լցված նաև Արման Հովանեսյանը։
2010 թվականի փետրվարի 7-ին հանրային հեռուստաընկերությունը սկսեց երկ-երկոց հեռուստատեսային հաղորդաշարը։ Խնդիրը մեկն էր՝ գզրոցներից հանել մոռացված հայ երգը, վրայից մաքրել տարիների փոշին և հնչեցնել կենթանի ձայնով, հնարավորինս անխաթար պահելով երգերի մեղեդին ու ոգին։ Հաղորդաշարը սիրվեց։ Սիրվեց երևի այն պատճառով, որ ստեղծագործական խումբը սիրով կատարեց իր աշխատանքը։ Մեր ոգևորությունը փոխանցվեց երգիչ երգչուհիներին, նրանց կատարումներից էլ ընկնդիրներին։ Երկ-երկոցի հոբելյանական 100-երորդ հաղորդման ժամանակ հնչեցին սիրված երգեր և ջերմ բարեմաղթանքներ։ Ավանդույթի համաձայն նշվեց մարտի 8-ը կանանց տոնը, և կոչ արվեց տղամարդկանց ներս չգցել չասված խոսքերը և խոստովանել իրենց սերը աշխարի ամենականացի և ամենացանկալի ու վերջապես ամենասիրելի և որ պակաս կարևոր չէ աշխարի ամենահումորով հայ կանանց։ Կազմակերպեց նաև մի հաղորդում, որտեղ հնչեցին միայն կատարող երգիչների սիրած երգերը։ Այդ օրը երգերի ընտրությունը թողնվեց միայն իրենց, երգիչներին։ Փորձ արվեց անդրադառնալ նաև հայկական ռոմանսին, իսկ այնուհետև երկ-երկոցը գնաց ավելի համարձակ քայլի։ Մի ամբողջ հաղորդում նվիրեց հայ միջնադարյան շարականներին և տաղերին։ Այդ հաղորդման ժամանակ ասվեց, որ առաջին շարականների հեղինակները Մեսրոպ Մաշտոցը, Սահակ Պարթևը և Մովսես Խորենացին երևի չեն մտածել, որ դարեր անց զանգվածային երաժշտության ասպարեզում հնչելու է հոգևոր երաժշտությունը։ Քանի որ հաղորդումների արձագանքները բուրն էին, մի առանձին հաղորդման ծրագիրն ամբողջությամբ կազմվեց հեռուստադիտողների խնդրանքով։ Հայ բեմի և կինոյի մեծ վարպետ Խորեն Աբրահամյանի ծննդյան օրվա արթիվ էստրադային և թատրական բեմի ներկայացուցիչները հնչեցին մեծ արտիստի սիրած երգերը, որոնք նա կատարել էր տարբեր ֆիլմերում և ներկայացումներում։ Չմոռացվեց նաև աշխատանքի տոնը, մայիսի 1-ը, հնչեցին ուրախ, գարնանային երգեր։ Երկ-երկոցը հյուրընկալվեց Արցախում, որտեղ մտերմիկ հանդիպում համերգ տեղի ունեցավ, նվիրված Արցախի պայծառ երգիչ, անվանի բանաստեղծ, մանկագիր և երգահան Գուրգեն Գաբրելյանի երգերին, որպես խոնարհում իսկական մտավորականի հիշատակին և նրա ստեղծագործությանը։ Աշուղական արվեստի մեծերից է Հավասին, և նրա երգերը լսելով մարդիկ ջերմացան նրա երգերի արևով։ Արևով, որ չտեսավ ինքը, բայց տվեց մեզ։ Ապրիլի 24-ի հաղորդումը կոչ էր ոչ թե սկալու, այլ ապրելու, ոչ թե մնալու ցավի հուշերում, այլ մղվելու առաջ, դեպի այսօրվա և վաղվա Հայաստանի և աշխարհասփյուռ հզոր հայկական աշխարի երազանքը։ Մայիսի 9-ի փառավոր երատոնի արթիվ երկ-երկոցում նշվեց Շուշիի ազատագրման և Արցախի բանակի ստեղծման 20-ամյակները, պատշաճ հարգանքով չմոռանալով նաև 1945-ի մեծ հաղթանակը, իսկ մայիսի 28-ին, առաջին Հանրապետության օրը, հնչեցին ֆիդայական և հայրենասիրական երգեր։ Վերջերս մի ամբողջ հաղորդում նվիրեցինք Վաչե Հովսեփյանին։ Այդ մարդը մի տարերք էր, որից մաթեմատիկական ճշգրտության նոտաներ էին հորդում։ Նրա տարերքը ոչ թե ավերում, այլ փոթորկում էր, ոչ թե ճնշում, այլ բարձրացնում ու վեհացնում մարդու հոգին։ Խոսք պարուր Ստևակի երաժշտությունը Վաչե Հովսեփյանի։ Երեքնուկ, երգում է Ալի Գյունաշյանը։ Ես գիտեմ, չէիր սիրում, հիմա գիտեմ, ես անկանց կանց, բազվզում ենք մենք սեզերում, խոտերի մեր, բազվզում ենք մենք սեզերում, խոտերի մեջ խոնավութը։
հետո նստում ուրախուտով երեք մուգից թուբ էին քաղում Եվ այդ ծանոթ երեք մուգը Հուսան հավասումն էլ չմոռացան։ Եվ այդ օրը բեմա հարթակում միայն նրա երգերն էին։ Հավասու հայրենի ցալկան մի գողտրիկ վնաշխար է, որտեղ կար մի աղբյուր, եւ այդ աղբյուրից ջուրն այնքան ուժգին էր խփում, որ ասես կատլին էր։ Այդ տեսարանի գեղեցիկ հուշն է արտացոլված տաղանդավոր աշուղի «Յայլավոր Յարս» երգում։ Երգում է Սոնա Շագելյանը։
Երկերկոցի հոբելյանական հաղորդման ժամանակ ասվեց, որ մենք հետևողականորեն փորձում ենք ասպարես բերել նաև երիտասարդ նոր ձայների։ Եվ դա Աստված, որ լավ երգ կատարելը նրանց համար դառնա սովորություն և մշտապես տեղ գտնի իրենց երգացանկում։ Խոսք Գարիկ Վանդուրյանի, երաժշտությունը Ռոբերտ Ամիրխանյանի։ Դու ինչպես մի աստղ, երգում են Վարդան Բադալյանը և երիտասարդ երգչուհի Սուսաննա Պետրոսյան։ Ինչոր մի լուս ցոլցոլած երազիս մտքորքում զարթնեց մի այրող կարոտ իմ հոգում վեր թռայես գիշերվա կեսի Субтитры сделал DimaTorzok
Flora Martirosyanin կորցնելու ցավը դեռ երկար է իրեն զգալ տալու։ Նրա հիշատակին արված հաղորդումը երևի կարելի էր այսպես խորագրել. Շնորհակալություն, Ֆլորա։ Գլեի ամանա շատերն են երգել եւ դեռ երգելու են։ Բայց Ֆլորա Մարտիրոսյանի երգը լսելիս իրոք ուզում ես ասել շնորհակալություն։ Ժողովրդական երգ Դլեի աման, երգում է Սոնա Ռուբենյանը։ Yesim yarim.
Chandra Darnal Gusan Ashot-ի ստեղծագործությունը կնշանակեր չամբողջացնել հայ աշուղական երկի ամբողջ ներկաբնակը։ Աշոտի աշուղական սիրերկության մեջ առանձնանում է այս երգը, որը նվիրված է իր ծննդավայրի գեղեցկուհուն, որը դառնում է մի համընդհանուր սիրո խոստովանություն իր հայրենիքի նկատմամբ։ Զանգեզուրի բարի ծնունդ երգում են Ունե Եսայան։ Երգիչների երյակներով կատարումները հոբելյանական հաղորդման ժամանակ սիրով ընդունվեց հեռուստադիտողի կողմից, ինչի վկայությունն են բազմաթիվ արձագանքներ, այդ թվում եւ մասնագետների կողմից։ Հիշենք մի դրվակ այդ հաղորդումից. Խոսք Սարմենի, երաժշտությունը Ստեփան Ջերբաշյանի, լիրիկական երգում են Արթուր Սպիրյանը, Սոֆիա Սայադյանը եւ Արման Նշանյանը։ Ach, mi ne darabon, ne
Naşteri sirtan do. Ընդհանրապես մեր գրեթե բոլոր հաղորդումները կարելի էր խորագրել սիրո երգեր, բայց այս մեկը նվիրված էր Տիարն ընդառաջին, որը սիրո եւ միության տոնն է։ Չէ՞ որ Տիրոջն ընդառաջ գնալով մենք մոտենում ենք սիրո եւ խաղաղության երանելի հանգրվանին։ Հիշիր սիրելիս, երգում է Սարգիս Մանուկյանը։ Անցել ենք արդեն մեր սիրո ճամփով մոռացումների տխուրում մոլոջ արահետ մոտ չենք սիրում իրար խելագարի պես Ժպտում ենք թեթև մեծահոգորեն լուր սիրողների Մայր չկաս Որ գրկես ինձ էջ Ծուրտ է ու բարապ Առանց կեզ իմ սեջ Աշխարը առաջ Պես, անձրևին կարոտ, անձավ ու գնաց, մեղմիկ ու մոլոր, իմ սրտո անձավ, դողաց սրտիս մեջ, իր հետ կխոնավ, ուստի պես նորի Արդել միշտ կես ու անսավ գնաց Հիշիր սիրելիս մեր սերը հանսաց Որքան երազներ ու ոսկ է ուշեր Սանդեցին անդաց Հիմա ել չկաց Որ գրկես ինձ էր Սուրտ է ու բարապ Առանց կեզ իմ սեր Աշխարը առաջ
անդարձ Հիմա երբ չկաց Որ գրկես ինձ Սուրտ է ու պարապ Առանց քեզ իմ սեր Աշխարը առաջ Սուրտ է ու պարապ Առանց քեզ իմ սեր աշխարհը առաջ Ժողովրդական երգը չգիտես, մենախոսություն է թե զրույց։ Ինչի կարիքն ի դեպ այսօր մենք շատ ունենք։ Ժողովրդական պարեր Շիրխանի երգում են Այդա Սարգսյանը եւ Լիլիթ Հովանեսյանը։
բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով երկ-երկոցն անդրադարձավ նաև տաղանդավոր կոմպոզիտոր Ռուսլան Գալստյանի երգերին։ Իսկ Արթուր Գրիգորյանի ստեղծագործական երեկոն հրաշալի կոմպոզիտորի ստեղծագործական կյանքի յուրատեսակ հաշվետվություն դարձավ։ Այս տարի նույնպես տրվեցին թեմատիկ հաղորդումներ, դրանցից ուշագրավ էր հատկապես հին ձայնասկավառակների մասին պատմող հաղորդումը, հնչեցին հին ու սիրված երգեր։ Մարդիկ վերհիշեցին սովետական ժամանակների նվագարկիչները, դարակների վրա խառնիխուռն դասավորված թղթե ծրարները, տաք ու ողորկ մակերեսով սկավառակներով։ Հերթական մի հաղորդում արվեց հանճարեղ Սայաթ Նովայի երգերով, իսկ տաղանդավոր երգահան Նորայր Ժամհարյանի հաղորդումը մեծ արձագանք գտավ հեռուստադիտողների շրջանում։ Հոկտեմբերի 5-ին ուսուցչի օրվա արթիվ հրավիրվեցին մանկավարժներ, և մեր երգիչները նրանց ուրախություն պարգևեցին գեղեցիկ քնարական երգեր լսելու բավականություն։ Սեպտեմբերի 2-ին նշվեց Արցախի Հանրապետության ծննդյան 21-ամյակը, իսկ 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 21-ամյակը։ Այս տարի մեկ անգամ ևս մեծարվեց Շերամն ու իր ստեղծագործությունները։ Ճակատագրի բերումով Շերամն ապրել է նաև հայրենիքից դուրս։ Բոլոր տաղանդավոր մարդկանց պես նա ուներ կանխատեսման շնոր, և հաճախ էր ինքն իրեն ասում. «Քո ցանածդ Հայաստանում պիտի ծլի, պտուղ տա. Ուր էլ երթաս, Հայաստանում է քո վերջին հանգրվանը»։ Ուզիչ էր նաև Ամերիկայից հայրենիք եկած անվանի կոմպոզիտոր Հենրիկ Անասյանի հետ հանդիպումը։ Նրա համար Հայաստան գալն աղոթքի էր նման։ Նշվեց նաև Էրեբունի Երևան արդեն ավանդական դարձած տոնը, որը սկիզբ է առել դեռևս 1968 թվականին։ Անցել է 44 տարի, բայց էլի նշվում է այս զարմանալի տոնը, իսկ սա Ռոզի Արմենն է։ Հնչեցին առեղծվածային և թաղծոտ երգչուհու երգացանկի երգերը, տեսանք իրեն, վայելեցինք նրա հաճելի ներկայությունը և մանավանդ անկրկնելի ժպիտը, իսկ Լևոն Բլբուլյանի և նրա երգերի հետ հանդիպումը շատերին մտովի տարան դեպի հին ու բարի օրերի տակ թախիցը։ Երկերկոցի եթերում նաև Դուդուկի քուր, մեծ երաժիշտ, հրաշալի երգաստեղծ, մեծատաղանդ արվեստագետ և իսկական հայ Վաչե Հովսեփյանի երգերն էին, իսկ ամենաթաղծոտն իհարկե Ֆլորա Մարտիրոսյանի հիշատակին նվիրված հաղորդումն էր։ Նրա անդրաշխարիկ թաղիծով լեցուն ձայնը մեզ մի կարևոր, շատ կարևոր բան էր ասում, և Խորեն Լևոնյանը հորդորեց հանդիսատեսին ուշադիր լսել նրան, և ով գիտի, այդ դեպքում գուցե կլսվի նաև մեզ ուղված նրա պատգամը։ Եվ վերջապես եթերում մի խոնարհում ու սիրո հաղորդում պատրաստվեց, նվիրված մեր անդավաճան, մեր խստապահանջ, բայց մեր շատ սիրելի հանդիսատեսին, այսինքն ձեզ, սիրելի բարեկամներ։ Հաղորդումներից մեկում էլ ներկայացվեց հայկական ռոմանսը, որի մեջ հավասարապես կարևոր են և մեղեդին, և տեքստը, և ձայնը։ Խոսք Ավետիք Իսահակյանի, երաժշտությունը Արստամյանի, «Սիրեցի Յարս Տարան», երգում է Ռազմիկ Ամյանը։ Yeah.
Yaratavi Utara. Հիշեցինք նաև կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանին։ Նրա գրած երգերից մեկը մեզ տարավ Նժդեհի այն մտքին, որ բարոյապես սնանք է այն անհատը, երբ նրան պակասում է ազգային հպարտության զգացումը, ոչ թե սնապարզ գոռոզության, որը ոգու տկարության նշան է, այլ իսկական հպարտության զգացումը, որը մեզ տալիս է սերը մեր մեծ տան, մեր հայրենիքի, մեր Հայաստանի, մեր հայ աշխարհի նկատմամբ։ Հայ իմ աշխարհ, խոսք Վահան Անդրեասյանի, երաժշտությունը Արթուր Գրիգորյանի, երգում են Անուշ և Ինգ Արշակյանները։ Ure ach, dere ko, ko, ore, ore.
Խորեն Աբրահամյանի հիշատակին նվիրված հաղորդման ընթացքում հնչեցին երկու կատակերգեր, որոնք յուրահատուկ համուհոտ են տվել Սարոյան եղբայրներ ֆիլմին։ Բաջազ Լևա Պոեզը և Ավլեմ Թափեմ Փոշին երգում է Արսեն Գրիգորյան։ Հովելյանական հաղորդման ժամանակ չանտեսվեց նաև հեղինակային երգը, որի հանրահռչակումը նույնպես մեր խնդիրն է։ Այդպիսի երգերից է Քրիստ Մանարյանի «Ամպ ու երկինքը», որը Լեյլա Սարիբեկյանի և Դավիթ Ամալյանի կատարմամբ ենք լսելու։ Ամեն դու, ամեն դու, ոտ արենդա արձեր
ամեն օրս, ամեն ժամը դարձել է տարի, մեկը չկա Աբրահամյանը Պերճ Զեյթունցյանի անավարտ մենախոսության ներկայացման մեջ երգում էր այս երգը՝ Սևաչեր։ Խոսք Ավետիք Իսահակյանի, երաժշտությունը Արմեն Տիգրանյանի։ Խորեն Լևոնյան, Սևաչեր։ Սևաչերը շատ վախեցի են մութանցեր գիշերը մութն ահել շարքեր շատ կան Սևաչերը Սևաչերը մի սիրե, տես իմ սիրտը արունցով է, են չարքերը զարկեցի, են օրվան են դատար չունի, Սևաչերը մի սիրե, են օրվան են դատար չունի, Սևաչերը
facere în dușa cere mi sire mutnahe charke shaka seva cere mi sire seva cere mi sire. Եվ վերջում, սիրելի բարեկամներ, ավանդույթի համաձայն, թող հնչեն երգը, որի մեղեդիով բացվում ու փակվում է մեր հաղորդումը. Խոսք Հովհաննես Ղուկասյանի, երաժշտությունը Արտեմի Այվազյանի. Հայաստան, երգում են բոլորը. Այսքանը, սիրելի բարեկամներ, վաղը ձեզ հետ միասին դիմավորելու ենք նոր տարին և այն ինչ կտեսնենք և կլսեք վաղը, թող մնա անակնկալ, նոր տարին ինքը սպասված անակնկալ է, նոր տարվան սպասում են բոլորը, մեծերն ու փոքրերը, կանայք և տղամարդիկ, բոլորը մի պահ նմանվում են իրար, որովհետև բոլորն էլ մի պահ, մի ակնթարթ գոնե հավատում են Ձմեռ Պապին, հավատացեք Ձմեռ Պապին և սպասեք, կհանդիպենք վաղը, արժի սպասել, վաղը լավոր է լինելու. Առաջին ալիքը և օրանժը ներկայացնում են։ Շնորհավոր նոր տարի, թող 2013 թվականը լինի բարության, արդարության, ստեղծագործության և հաղթանակների տարի։ Մեր ուսերն է, մեր ուղին պայցան։
Zahirin samar, yerkirin samar, Zahirin samar, yerkirin samar. Cahele yirdu, cahele yes. Siresi du it sireli, siresi yes kes. Ahir mai tankagi, tunka gan yes kerkin kes popen kogi. Թող 2013 թիվը լինի բոլորիս համար, խաղաղության տարի մեր ազգի համար, մեր ընտանիքների համար, շնորհավոր ամանոր և սուրցնենք։ Այստեղ տիրում է բարձր տրամադրություն և բարյացկան հյուրասեր մտնողը։ Ամանոր, ամանորած, դեկտեմբերի 31-ին, առաջին ալիքով։